Պարոն Բադրաձյան, մենք ձեզ հարցնում ենք էլեկտրամոբիլների հետ կապված։ Մամուլը գրեց, որ պետք է ստուգումներ է սկսել Toyota Երևան ընկերությունում, դա ճիշտ է թե ոչ։ Տեղյակ չեմ, որևէ ստուգման մասին չգիտեմ։ Դուք չեք սկսել նման ստուգումներ։ Ես չեմ կարող իմանալ բառը։ Կարծում եմ չէ, կարծես վերջերս չի եղել, չեմ տեսել նման։ Իհարկե, վստահ չպետք է իմանամ, գիտեք, օրը քանի ստուգում է տեղի ունենում, քանի դեռ ես չեմ կարող ուղղակի տիրապետում։ Իհարկե, ռիսկերի համակարգն է որոշում, որտեղ են ստուգում, ինչ են ստուգում, և ես անկեղծ եմ ասում, չգիտեմ, կարող ենք ճշտել հրապարակել ստուգումը, թե ոչ։ Պարոն Բադրաձյան, կառավարության իսկում քննարկում է էլեկտրամոբիլների քվոտաների հարցը, ես խնդրեմ նորից ասեք, կոնկրետ որն է խնդիրը այստեղ, քվոտաները ոնց որ թե արագ սպառվում են և քաղաքացիներ խնդրի առաջ են առնում տարվա վերջին, մեկ էլ ինչ լուծում առաջարկած էստեղ։ Այս տարի մեր քաղաքացիները ավելի շատ են ներմուծել էլեկտրոմոբիլներ, արդեն 7400 էլեկտրոմոբիլ ներմուծվել է Հայաստան արտոնյալ պայմաններում, այսինքն լսեցիք, որ ավելացված արժեքի հարկը ազատված են ավելացված արժեքի հարկից և դա շարունակում է ուժի մեջ մտնել, և մենք ունենք լրացուցիչ 600 քվոտա, որը պահել էինք տարվա սկզբում նմանատիպ դեպքերի համար, և հիմա 600 քվոտան ավելացվեց, որպեսզի այն քաղաքացիները, ովքեր իրենց էլեկտրոմոբիլները արդեն բերել են Հայաստան, հիմա սպասում են ձևակերպման, կարողանան օգտվել նաև այդ արտոնությունից։ Այո, հիմա 7400-ը ներմուծվել է, 600-ը կար, եւս 600-ը ավելացվեց, թե։ Ոչ, 600-ը ավելացվեց, այսինքն 7400 գումարած 600 8000 ընդհանուր։ Բայց այդ 600-ը այսպես թե այնպես այդ 8000-ի մեջ չէր մտնում։ Մտնում էր, ուղղակի առանձնացված էր տարվա սկզբում, որ այսպիսի դեպքերում առանձին որոշում կայացվի, ում տրամադրել, օրինակ իրավաբանական անձանց, ֆիզիկական անձանց, հիմա ֆիզիկական անձանց օգնին որոշում կայացվի։ Դուք ասացիք նաեւ, որ հայտերը ոնց որ դեպի քաղաքացիներն են դիմում, հա, ավելի շուտ են հայտերը ներկայացնում, բայց պետք է այսքան ֆիզիկական հետ կանեն, ու շուտ հասավ այդ ելնելու։ Այո, մեքենանումը առաջինը հասավ ձևակերպվեց, ձևակերպման ընթացքում կհետևենք, որպեսզի չարաշահաններ տեղի։ Այսպեսի մի խնդիր կա, հենց ներգրողներից եմ ես իմացել, որ այս պատերազմական իրավիճակով պայմանավորված արաբական թերակղզում եւ այդ հատվածում լոգիստիկ արմով խնդիրներ են առաջանում եւ նախատեսված ժամկետներից ավելի ուշ է հասնում էլեկտրոմոբիլը, հիմա այն մարդիկ, որոնք օրինակ 3-4 ամիս առաջ պատվիրել են եւ սպասում են, որ պետք է օրինակ 2 ամսից հասնեն, հիմա 4 ամիս ցկցվում է, պետք է այս արմով ունի թարաչել ինչ որտեղ, որ այո, լոգիստիկ խնդիրներ կան, բայց մենք ինչ որ մի չափանիշ պետք է հիմք ընդունենք, իսկ այդ չափանիշը նա է, թե որ մեքենան է առաջինը ձևակերպում, դրանից բացի ցանկացած այլ չափանիշ շատ ավելի մեծ չարաշահումների տեղը տալու, քան հակառակը։ Պարոն Բադրաձյան, մի բան էլ, ֆինանսների նախարարը իհարկե հարցին անդրադարձավ, էլի հենց էլեկտրամոբիլների գույքի հարկի հետ կապած, դուք էլ եք համատեղ քննարկում և դուք ինչ լուծում եք պատկասում գույքի հարկի, որովհետև իսկապես շատ բարձր դիաուժեր են լինում 200-ը։ Քննարկումը իրոք համատեղ է, այո, բոլոր փաստաթղթերը շրջանառվում են կառավարությունում կարծիքների, տեղյակ եմ քննարկման մասին, կարծում եմ պարոն Հովանեսյանը արդեն նախանշեց ուղղությունները։ Ես չեք կարծում, որ Հայաստանում ամեն դեպքում գույքի հարկի հետ, հա, ունեի ծախեցի, չեք կարծում, որ Հայաստանում գույքարկի այդ դրույքաչափերը շատ բարձր են եւ մարդիկ ուղղակի շատ են։ Դրան պարոն վարչապետը անդրադարձավ էլեկտրոմոբիլներին, ինչ բնապահպանական խնդիրներ կարող են լինել, ինչպես պետք է կառավարել նախանշված ուղղությունները, կարծում եմ ավելի խորքային քննարկում կլինի։ Ինչն են գույքարկեր ավելի ցածր բոլորի համար, բոլոր մեքենաների։ Այս պայն քանի դեռ չկա լուծումը քննարկված չի համաձայնեցված չի չեմ կարող ասել։ Անբադասյան պայմանավորված ներկրումների քանակով մարդկանց էլեկտրոմոբիլների նկատմամբ հետաքրքրության մեծացման հնարավոր է հետագայում կրկին նոր ծրագրերով առաջ գալ։ Չեմ բացառում, ԵԱՏՄ մակարդակում է իրականում այդ հարցը, գիտեք, որ քվոտայի մասը ավելացված արժեքի հարկը մեր ներպետական օրենսդրության կարգավորման առարկան է, իսկ մաքսատուրքը արդեն ԵԱՏՄ մակարդակում է, դրա համար քվոտան սահմանվում է այնտեղ, չեմ բացառում, որ նաև այնտեղ կշարունակվեն խոսակցությունները, բայց ոչինչ հստակ այս պահին պարզ չէ։ Պարոն Բադրաձյան, վերջերս պետք է հաղորդագրություններ տարածել, որ կարծեմ 6.6 միլիարդ դրամի չարաշահում է հայտնաբերել հիշակ ընկերությունը, որոնք գազալցակայաններ են, մի քիչ կմարամասնեք այդտեղ ինչն է խնդիրը, ինչ որոշակի սխեմա բացատրեցին, թե ինչպես է տեղի ունենում գազի սպա
վարում են, թաքցնում, այսինքն եւ հարկ չեն վճարում։ Գազն ու բենզինն է, երկու տեղն էլ ստվերի մասով լուրջ խնդիր ենք տեսնում։ Կան ընկերություններ, որոնք հաստատակամորեն իրենց վարկագիծը չեն փոխում, եւ ընդհանուր առմամբ ոլորտը խիստ մտահոգող է ինձ համար, եւ բազմաթիվ հսկողական միջոցառումներ են արվում։ Մենք ամեն ամիս նաեւ հրապարակում ենք հսկիչ դրամարկային մեքենայի կտրոն չտրամադրելու դեպքերը, եւ տեսնում եք, որ գրեթե բոլոր խոշոր ներմուծողները, գրեթե բոլոր խոշոր ընկերությունները, որոնք ոլորտում են աշխատում, խնդիր ունեն ստվերի հետ, եւ մենք անհոգնել ուղղակի բազմիցս դեպքեր եղել է եւ զգուշացրել ենք, որ հետեւողական անելու ենք, ավելի լավ է կամավոր դուրս գան հարկային կարգապահության դաշտը։ Ինչ է, որ այդ ընկերությունները մեկը նախքին ցավոք սրտի չի ստացվում, եւ ցավոք սրտի շարունակում են նույն վարկագիծը դրսեւորել։ Այդ ընկերություններից մեկը 66 միլիարդի մեջ մտնող նախկին պատգամավոր նահապետ Գևորքյանին է, 1-2-ը պատկանում ունեք այդ տվյալ։ Չեմ բացառում, կարող եմ։ Իսկ հիմնական խախտումը ներողություններ ասելու ավարտենք, հիմնական խախտումը ինչի՞ շուրջ եղել, իրենք ՀԴՄ չեն խփել, օրինակ առանձին գազիկից են քաշում։ ՀԴՄ-ն ընդհանրեն ազդակեց ծվերի մասին, եղել է դեպք, երբ որ այո, ձեր ասած գազի Լևիգից եք նա։ Այո, դուք ավելի լավ ցակերպեցիք։ Եղել է ԱՀ-ի խարդախություններ, երբ որ խոշոր ներմուծողի ձեռք են բերում հաշվով ձեռք են բերում առանց փաստաթղթերի, կամ ձեռք են հետո անապրանք հաշիվներ են գրում, այլ տնտեսվարողների ԱՀ-ի դեպետը վերադարձը ստանում են, եւ այդ ընկերությունը այլևս եւ ընկերության մասնակիցներին չեք կարող գտնել, այսինքն պրոֆեսիոնալ այդպիսի խարդախությունների մասին է խոսքը, եւ ընդհանուր առմամբ թեր հայտարարագրումների համատեսան է դոկումենտների մեկից, որը պետք է տաքսիները ավելացում գրանցվեն եւ արդեն որպես եկամուտ ստացող հարկեր վճարեն, կան տվյալներ, կան հոգի գրանցվեց։ Մենք հրապարակել ենք, հիմա ամենաթարմ տվյալները չունեմ, բայց բավական մեծ թվի, մեծ միլիարդավոր դրամների արդեն շրջանառություն կա։ Այո, էլեկտրոնային հարթակների մասն է հիմնականում խոսքը, այսինքն մենք տեսնում ենք էլեկտրոնային հարթակներով օգտվողների քանակը։ Անհա տաքսիները, եթե չեմ սխալվում, մոտ առաջի 10 օրերին եմ հետաքրքրվել, 30 գրանցում ունեինք, հիմա կթարմացնենք տվյալները, անպայման բարբերաբար կտեղեկացնենք։ Այսինքն բոլորը գրանցված չեն։ Անհա տաքսիները ոչ, իհարկե։ Բայց սկզբունքով են գրանցվում, որ էլեկտրոնը էլեկտրոնային հարթակներից է օգտվում, բնականաբար այդտեղ ավելի հեշտ է վարչարությունը, եւ միանգամից արդյունք ունենք։ Անա տաքսիների մասով ես արդեն նշել եմ, որ մենք չենք պատրաստվում կոշտ վարչարության դիմել, ավելի շատ կամավոր կարգապահության ծրագրեր ենք անելու, բացատրելու ենք հարկ վճարելու կարեւորությունը, խրախուսելու ենք գրանցումը փուլփուլ։ Համոզելով երկիրը։ Դուք այդ հարցը օրինակ Լավներ ձեր հարցը, ձեր դուրակ դիտքը։ Դե այստեղ ինչ ենք հավաքվել, որ իմ հարցին գնահատական կամ սա իրավական պետություն է, թե ինչ որ համոզելով։ Դուք եթե կարծում եք, որ բոլոր հարցերը լուծվում են կոշտ վարչարությամբ եւ հարկադրանքի միջոցներով, չարաչար սխալվում եք։ Հայաստանի Հանրապետ, Հայաստանի Հանրապետության օրենսդրության մասն է վարչարությունը եւ վարչական վարորդի մասին օրենքը, Հայաստանի Հանրապետության օրենսդրության մասն նաեւ այն, որ հարկային մարմինը կարող է կարգապահության ծրագրեր անել, կամավոր կարգապահության հուշել եւ ոչ միայն հարկադրել։ Ու դա կարծում եմ պետքա գողունակությունը ձեր եւ մեր քաղաքացիների ավելի մեծ գողունակություն առաջացնի։ Լավ, բան պատասխան, թվեք մենք որոշենք ինչի՞ գոլինենք, ինչից ոչ, բայց Չեմ լեմ տալիս։ Շնորհակալություն։ Եվ 25 թվականից արդեն պետք է անհատ քաղաքացիները իրենց եկամուտները հայտարարեն, թե ոչ կան դրա հետ կապված խնդիրներ, ինչպես են ներկայացնելու, ինչ ձևաչափով։ Բազմիցս անդրադարձել ենք այդ հարցին, այսինքն կան արդեն ներկայացված հայտարարագրեր, կան չհայտարարագրման դեպքեր, որոնց մասով վարչական վարույթ է իրականացվում։ Պարոն Բադասյան, բնավ չարթարացնելով հարկ թաքցնողներին, բայց ես կուզեի դուք ասեք, դուք գիտեք, թե հիմնական ինչ պատճառներով են տնտեսվարողները ձգտում հարկերը թաքցնել, օրինակ ՀԴՄ-ի չխփելու միջոցով կամ այլ ստվերային գործունեություններ։ Տարատեսակ, այսինքն ես մի պատճառ կարողանամ դուք ասել։ ՀԴՄ-ը չտալն է, թե մոտիվացիա որն է։ Շատ տարբեր են մոտիվացիաները, բնականաբար առաջի մոտիվացիան քիչ հարկ վճարելն է։ Որոշ ոլորտներ կան, որոնք ավանդաբար հա աչքի են ընկել մեծ ստվերայնությամբ եւ հիմա շատ դժվար են դուրս գալիս ստվերից։ Ես մի պատճառ նշեմ, ներողություն, ես մի պատճառ նշեմ նույն այդ գազալցականների մասով։ Շատ տնտեսվարողներ դժգոհում են, անկեղծորեն խոստովանում են, որ հարկային բեռը այնքան մեծ է իրենց վրա, որ բոլոր այդ ծախսերը, հարկեր, տուրքեր, չգիտեմ, մնացած վարձեր եւ այլն, այդ
ամեն ինչ աշխատանք, աշխատավարձ, սոց վճար, որ տալիս են, իրենց փաստացի եկամուտ չի մնում, եւ իրենք ստիպած են լինում ուղղակի ծվերային ճանապարով եկամուտ ապահովել, գործունեություն ծավալել, որպեսզի իրենց մի բան մնա, իրենց բիզնեսը իմաստ ունենա։ Այդպես ցանկացած բան կարող ենք հիմնավորել, բայց Հայաստանում հարկային բեռը ես համաձայն չեմ, որ շատ է, ես համաձայն չեմ, որ հնարավոր չէ մաքուր դաշտում գործել։ Կա ընդհանուր խնդիրներից մեկը դուք հարցում եք, նայա, որ իրենք համ իրենց մրցակիցներին չեն վստահում, այսինքն իրենք մտածում են, որ եթե իրենք հարկային դաշտ անցնեն, մնացածը չեն անցնելու եւ իրենց բիզնեսը տուժելու է։ Դրա համար շատ կարեւոր է, որպեսզի մենք վարչարությունը ճիշտ ուղություններով անենք եւ հավասարաչափ շուկայի բոլոր մասնակիցների, հենց այդպես էլ վարվում ենք թե բենզինի, թե գազի շուկայում, թե այլ շուկաներում։ Զուգահեռաբար մենք անում ենք այնպիսի ծրագրեր, որոնք որ խրախուսում են հարկ վճարելը։ Օրինակ, հա, մենք մաքսային օրենսդրությունը պարզեցնում ենք, մաքսային ընթացակարգերը պարզեցնում ենք, օրինապա հարկ վճարողների համար առաջացնում ենք ավելի արտահերթ սպասարկման հնարավորություններ, էլեկտրոնային հարթակների թիվն ենք ավելացնում, մաքսային մարմին հարկ վճարող կապն ենք կրճատում, գրեթե արդեն վերացել ենք եւ հարկային բեռը թեթեվացնում ենք։ Հարկային բեռը ամենակարևորը դա է։ Նայեք, մենք 17 թվականից արդեն այս տարվա արդյունքներով կարծանագրենք, որ պետական բյուջեի եկամուտները կրկնապատվել են դեռ մի բան էլ ավել, եւ ես չեմ հիշում որևէ հարկային բեռ, որ մենք ավելացրել ենք։ Այսինքն MPC-ի եական բեռ, որը կպայմանավորի կրկնապատկումը, հետեւաբար այդ հիմնականում եղել է տնտեսական աճի եւ ծվերի կրճատման արդյունքում։ Հետ հետաքրքիր է, թե հիմա ինչ-որ քննարկումներ կան դրա շուրջ, որտեղ փաստորեն նախագիծը շրջանառության մեջ դրվեց չանցապ, ազգային ժողովը նույնպես միաձայն փաստորեն չընդունվեց հանձնաժողովը։ Մենք ազգային ժողով չենք գնացել, որ որևէ այդ ընդունվի կամ չընդունվի։ Այո, հնչել է, պարոն Թունյանի հետ էլ ենք քննարկել, նախ շատ կարևոր է, հարկերից խուսափելը քրեականացված է։ Մենք խոսում ենք խրախուսական նորմերի սահմանափակման մասին, եւ մենք բիզնեսի հետ հանդիպման արդյունքներով համատեղ խումբ ենք աշխատանքային ձևավորել, եւ ես բիզնեսի ներկայացուցիչներին ասել եմ, որ Kinder Pack-ի հասարակական խորհրդի ներկա անդամների մեծամասնությունը կողմ չլինի, մենք այդ նախագիծը առաջ չենք տանալու, իսկ հասարակական խորհրդում բիզնեսի բոլոր շերտերը գրեթե ներկայացված են, եւ ես երկար ժամանակ եմ ծախսել բացատրելու, հիմնավորելու համար, որ սա բխում է նաեւ օրինապա հարկ վճարողների շահերից սահմանափակումները հրախոսական բանավեճն եք ասում, այդ թեման է։ Պարոն Միրաքյանի հետ էլ ենք խոսել, առիթ եղել է, բոլորի հետ խոսում ենք, բոլորի հետ առիթ լինում է խոսալու, եւ բոլորին բացատրում ենք, որ նպատակը վերջերս։ Ինչ։ Թույլ տվեք նախորդ հարցին պատասխանեմ, հետո ձեր հարցերին կպատասխանեմ։ Եվ հիմա մենք համատեղ աշխատանքային խմբով միջազգային փորձի հիման վրա լրամշակում ենք նախագիծը, որը եւս մեկ անգամ կներկայացվի հասարակական խորհրդի քննարկմանը։ Ինձ թվում է առաջիկայում բավական ինտենսիվ աշխատում ենք, բավական նորմալ մտնոլորտ։ Անցած դեր լարվածությունը Վահան Միրաքյանի, որտեղ ասում եք, չեմ հանդիպի նրան ոչ մի դեպքում, շանտաժ է անում, չգիտեմ ինչ է անում։ Ես ասացի այդ տոնայնության պարագայում, բնականաբար ցանկություն չկա հանդիպելու, դրանից հետո եղել է նախաձեռնություն, հանդիպել ենք, խոսել ենք տոնայնությունը պարոն Միրաքյանի։ Մեր բնականաբար կարող է տարբեր չհասկացվածության խնդիրներ առաջանալ, գումարվել եւ հանդիպել։ Չեմ կարող հիշել։ Մի բան մեր բոլորի սիրելի կոկայինի թեմայով, պարոն Բադասյան, վերջը էլի ոնց որ պեկա հաղորդագրություն տարածած, որ էլի կոկային եք հայտնաբերել, այ ոնց է լինում, որ կարող է ինչ-որ սխալները շտկելու արդյունքում եղավ, որ սկսեցիք հենց արդեն մաքսակետում, մաքսային զինության արդյունքում այդ կոկայինները հայտնաբերել, որովհետև այն 1 տոննա կոկայինը, որ Միրան Պողոսյանի մոտ հայտնաբերվել էր, այդ իր վերած այդ ներկրած բանանի արխերում, նույն պարոն Պողոսյանը վերջը ինձ տված հարցարություն ասում էր, որ բա մաքսային ծառայությունը ինչ էր անում, ԱԱՏ-ն ինչ էր անում, երբ որ այդ մի տոննա կոկայինը մտնում էր Հայաստան ու մի 10-15 որ մնում էր Հայաստանում։ Մենք միշտ էլ հայտնաբերել ենք թեմրամիջոցներ, բայց դա մեր աշխատանքի իդեալական չի եւ բավական բարելավումների տեղ կա, թե էլեկտրոնային համակարգի, թե ռիսկի պրոֆիլների մշակման, թե շնագիտական կենտրոնի կարողությունների զարգացման տեսանկյունից, բայց ես ձեզ խորհուրդ եմ տալի, օրինակ հիմա Google-ի միջոցով փորձեք հարցնել Google-ին, թե ԵՄ-ի տարածք, օրինակ տարեկան ինչքան կոկային է մտնում կամ ինչքան այլ տեսակի թմրամիջոց է մտնում։ Օրինակ Անտվերպի պորտով, հա, ինչքան թմրամիջոցներ են մտնում ամսական։ Իրենց մաքսային մարմինները ինչ գործողություններ են մշակում դրա դեմ պայքարելու համար։
իտալական պորտերով ինչքան է մտնում։ Եթե մաքսային մարմինը 100% բեռները զննի Հայաստան մտնող, միջև փոթի հերթ կգոյանա։ Այսինքն պետք է ռիսկերի ճիշտ համակարգ ունենալ, ճիշտ թիրախավորել եւ ճիշտ անել, եւ նաեւ բնականաբար շատ կարեւոր է համագործակցությունը տարբեր իրավապահ մարմինների միջեւ, միջազգային համագործակցություն եւ այլն։ Այսինքն ընդունում եք, որ մաքսային թերացումն եղել, որ այդ 1 տոննա կոկայինը չի հայտնաբերվել այդ։ Եթե ռիսկի պրոֆիլը օրինակ ռիսկային համարեր եւ թիրախավորեր եւ զնության ենթարկվեր, կընդունեի։ Եթե այդպես չի, չեմ կարողլի արժեք ընդունվել, բայց ցանկացած թմրամիջոցի մուտք Հայաստանի Հանրապետություն, եթե դա տեղի ունեցել մաքսային հսկողության գոտով, ի վերջո այո, մաքսային մարմնի պատասխանատվությունը, եւ պետք է շարունակել կարողությունները զարգացնել, որպեսզի հնարավորինս կրճատել այդ չարիքի մուտքը Հայաստան։ Իսկ այդ կոկայինը վերջը ո՞նց է ոչնչացվում։ Տեղ եկեք, ոչնչացվեց, թե մի քիչ մնացել է տակը։ Հան Բադասյան, առաջ պեկը սենց շրնդալից հայտարություններ էր տարածում ենթադրյալ թալանչիներից հետ բերված գումարների վերաբերյալ, հիմա էլ դադարել են են։ Առաջ մի քանի տարի առաջ, չէ, Նիկոլ Փաշինյանի իշխանության առաջին ժամանակահատվածում էր։ Ես չեմ հիշում այդպիսի դեպք։ Ես ինչ ես ինչի անում եմ։ Ձեր ձևակերպան դեպք հարկային պարտավորություն։ Հիմա էլ ենք տարածում ընկերության անուններով։ Մեծ թվերի մասին էլ չի խոսում։ Ինչի չի խոսում, Նարեկ ջան։ Անցած տարի մի ամբողջ սերվերային համակարգ ենք հայտնաբերել, երևի ամեն ամիս 3 անգամ հաղորդագրություն ենք տարածում, թե այդ կոնկրետ սերվերային համակարգով քանի գործաբաց հայտվել, ինչքան միլիարդ դրամ չի վճարվել պետական բյուջե։ Անընդհատ հրապարակում ենք։ Դուք չեք հետևում ոնց։ Վերջին օրինակ տենց միլիարդավոր բացահայտում երբ է կարել։ Գրեթե ամեն ամիս։ Գագիկ Խաչատրյանի միլիարդների մասին կա վերջին բացահայտում, ամենաշատ իր մասին է խոսում։ Գագիկ Խաչատրյանի միլիարդների բացահայտման մասին կարծում եմ դա դատախարության դիլույթում է, իրենք են։ Հանգստի Վիպսենյակը, որ պեկում Գագիկ Խաչատրյանն էր պատրաստել, հիմա դեռ գոյություն ունի։ Որ հանգստի Վիպսենյակը պեկում կառուցված պեկնախագահի հանգստի սենյակը։ Այո, պեկնախագահ ունի հանգստի սենյակը։ Շատ անհարմար կաբինետ է, շատ ոչ լուսավոր, շատ դեպրեսիվ։ Մի հատ են հետևի անում են փոփոխել։ Այն հետևի դռնով նայեք, պարոն Բադասյանը գահնի սենյակ են ունում, ավելի ճոխկարող է։ Ինչո՞ւ արդեն ուղակի զրուցում են ժողովրդանից, հաճելի է, բայց եթե հարց չկա։ Մի բան էս կոկայինով մի բան էլ հարցնեմ։ Այդ նույն Միրան Փողոսյանը ինձ հետ զրույցում ասաց, որ 1 տոննա է եղել կոկայինը, բայց 730 կիլո է ձևակերպվել, ասում թե այո, ուր մնաց 270 կիլոգրամը։ Ձեր մասով է անցել։ Դուք տեղ եկեք այդ 270-ից ի՞նչ է ղարց։ Մեր մոտ գրանցվում է բեռնատարի քաշը։ Բեռնատարի քաշը ես գիտեմ, ես չգիտեմ որքան է եղել, ով է կշռել, ոնց է կշռել, որտեղ է կշռվել, բայց այդ միստիկ, հա, այս ձևակերպումները կարող է այսքան պակասել, կարող ես դա բացառում եմ, հնարավոր չի այդպեսի բան պրակտիկայում։ Կոնկրետ մարմինը զբաղվում այդ գործով, խնդրում եմ, այդ մարմինը ոչնչացմանը դուք հետևում եք, պեկը գործառություն ունի, ոչնչացման հարցում այդ ապակները, չէ՞։ Ոչ, դա քրեական դատաբարության կարգով է։ Դուք որպես հեղափոխական, հա, իշխանության պաշտոնյա ձեզ բավարում է թալանվածը հետ բերելու այս տեմպերը, թե կարելի է ավելի այդպես արդյունավետ աշխատել։ Կարելի է ավելի արդյունավետ աշխատել։ Ո՞վ է թերացել։ Բոլորս հանգարում։ Ո՞վ։ Բոլորս։ Օրինակ դրա մասին բազմիցս խոսվել է, չէ՞։ Կարևոր չի մեր կարծիքը, կարևոր է հասարակության կարծիքը, իսկ հասարակության կարծիքը նաև որ դանդաղ է ընթանում այդ պայքարը, թեև վերջի շրջանում կարծես մեծ հաջողություններ կան, որ բազմաթիվ հաջողություններ։ Դե օրինակ հայցագինը ապօրինի ցակ ունեցող գույքի բռնագանձման տեսել եք, ինչ հայցագների մասն է խոսում, թոսքը տեսել եք, քանի գործիքա ինչ գործ են արել։ Հարցը դա դեռ կբերվի հետո։ Իհարկե հարցը, դրա համար էլ հասարակությունը ավելացան։ Որոնց մեկ բոլորս ի՞նչ են աշխատում։ Մի քիչ ավելի առարկայական կասեք, նույնիսկ ընդդիմությանը որ հարցն եք, ով բերես Նիկոլ Փաշինյանին, ես իշխանության ով բերես կապետ մեր գլխին, ասում եմ բոլորս ենք մեղավոր։ Հիմա դուք էլ որպես այդ իշխանության մաս ասում եք, պատասխանում եմ, ասում եք բավարարում է, ասում եմ դուք ինչու եք մեղավոր, որ ասում եք բոլորս։ Միգուցե ավելի ճանասիրաբար պետք է աշխատենք, որպեսզի ավելի մեծ հաջողություններ։ Բետինգը ծախովեցիք, դրա համար եք ձեզ մեղավոր համարում։ Որ բետինգը։ Որ չիրականացվեց, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում։ Բետինգը ի՞նչ է։ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որպես բետինգը ի՞նչ է։ Ինչ չի տալիս, որ պատասխան։ Հա, ձեզ եմ ասում։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ
հեռացվելու էին այն դատավորները, որոնք որոնց վճիռների հետևանքով օրինակ Միեդում ընդդեմ Հայաստանի վճիռները կայացվել եւ մարդու իրավունքները խախտվել։ Եվ ես երբ որ արդարադատության նախարար եմ եղել, նախաձեռնել եմ օրենսդրական փոփոխություն, դատական օրենսգիր համանրական օրենքում փոփոխությունների մասին է, որով ձեր նշված հիմքը դրվել է դատական օրենսգրքում։ Դրանից հետո իմ իրավահաջորդները հետագա զարգացրել են այդ նույն օրենսդրությունը, ներդրվել է գույքային դրության գնահատման համակարգ եւ այլն եւ այլն։ Դուք բացառում եք, որ օրինակ ինչ որ գործարք լինի կամ գործարք չլինի, բայց այս իշխանությունը այդ ապօրինի ծագման հայցեր, այսպես մահակ պահի քաղաքական ընդդիմության առաջնորդների վրա, որ այո, բացառում եմ։ Բայց ինչու նման խոսակցություններ օրինակ կան հասարակությունը։ Ես ոնց պատասխանեմ։ Դե օրինակ, եթե ժողովրդը դժգոհ է արդարադատությունից, դա դուք համարում եք տեղին եւ մեկնաբանում եք նույն ժողովուրդը կամ ժողովրդի մեկ այլ մասնիկ, նաեւ այդ նման կարծիքները հայտնում։ Եվ ես բացառում եմ, դա, որովհետեւ ես 6 տարվա ընթացքում նման ոչ մի դեպքի ականատես չեմ եղել։ Իդեպ, պարոն Բադացյան, դուք որպես դիպլոմով եւ պրոֆեսիոնալ իրավաբան ու արդարադատության նախկին նախարար, ձեզ ոնց կզգաք, որ իրավաբանության հետ կապ չունեցող Արփի Դավոյանը դառնա արդարադատության նախարար։ Արփի Դավոյանը եւ մեր բոլոր թիմակիցները մեր թիմակիցներն են, ներկայացնում են քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ես չեմ կարծում, որ առհասարակ պետք է նման ենթատեքստով կամ համահրական թիմակից դինելն է որևէ տեխնալոգիա, որտեղ ամեն թիմակից իր գործն է անում, իր աշխատանքն է անում, իսկ ով կլինի արդարադատության նախարար, երբ որ որոշումը կլինի, այդ ժամանակ նոր մեկնաբանություններ կլինեն։ Պրոֆեսիոնալիզմն է ձեր կառավարության գործունեության հիմքում դրվել, հա, ասում են, որ պետք է պրոֆեսիոնալ կադրով համալրենք, բայց հետո հիմի ձեզ մի կողմ թողնենք, բայց դեռ ձերպես քիչ մարդիկ կան, որ իրենք շնորհակալ են ձեզ։ Այդպես կոմպլիմենտ չեմ անում, ուղղակի դու փաստա դիպլոմ ունեք, առնվազն դիպլոմ ունեք իրավաբանության։ Գիտելիք ունեք, որ դիպլոմը սկսում է այդքան կապ չունենալ, քան մարդու մասնագիտական այլ ունակությունները եւ իրեն հետեւական աշխատանքը։ Ես դրա գնահատականը չեմ տալի, երբ որ ասում եմ տեխնալոգիան կլինի պաշտոնական մեկնաբանություն, նոր այդ ժամանակ կարելի է խոսել որևէ անձի տեխնալոգիան մասին։ Շնորհակալություն։ Ինչ կարողացան։